Ինչ Բելարուսեն ժամանում ռուս զինվորականները Ուկրաինայի սահմանին ռուս-բելարուսական համատեղ զորավարժություններին մասնակցելու համար արևմտյան մամուլը հղումանելով պաշտոնական աղբյուրներին գրում է, որ ռուս դիվանագետները տարհ հանվել են Ուկրաինայի տարածքից։ Ռուսական երկու հյուպատոսություններում դիվանագետներին հրահանգվել է պատրաստվել Ուկրաինայի տարածքից դուրս գալու, գրում է The New York Times թերթը, վկայակոչելով Ուկրաինայի անվտանգության ծառայության բարձրաստիճան աշխատակցին։ Ականի զրուցակիցը պնդում է, թե 18 մարդ, հիմնականում ռուս դիվանագետների երեխաներն ու կանայք, լքել են Ուկրաինան հունվարի 5-ին, եւս 30 մարդ Կիևում Ռուսաստանի դեսպանատնից եւ Լվովում Ռուսաստանի հյուպատոսությունից մեկնել է հաջորդ օրերին։ Միացյալ Նահանգների պաշտոնական ներկայացուցիչը նույնպես հայտնել է, որ Վաշինգտոնը տեղյակ էր նախապատրաստվող տարհանման մասին։ Մենք տեղեկատվություն ունենք։ Ռուսաստանի կառավարությունը պատրաստվում էր նրանց ընտանիքների անդամներին տարհանել Ուկրաինայում Ռուսաստանի դեսպանատնից դեկտեմբերի վերջին եւ հունվարի սկզբին։ Ասված է հայտարարության մեջ, Ռուսաստանի դեսպանատան դիվանագետների կրճատումը կարող է մասամբ քարոշչություն լինել, մասամբ վերահաս հակամարտության նախապատրաստություն կամ մասամբ հնարք, կամ էլ միանգամից 3 սցենար, գրում է թերթը, վկայակոչելով ուկրաինացի եւ ամերիկացի պաշտոնյաներին։ Ընդ որում Վաշինգտոնում կարծում են, թե Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Ուկրաինա ներխուժման մասին որոշումը այդուամենայնիվ դեռ չի կայացրել։ Ռուսաստանի արտգործնախարարությունը այսօր մեկնաբանելով դիվանագետներին Ուկրաինայից տարհանելու մասին տեղեկությունը պնդել է, թե Կիևում Ռուսաստանի դեսպանությունն աշխատում է սովորական ռեժիմով։ Ռուսական հրամանատարությունը 2021-ի գարնանը դեռ սկսել էր ռազմական ուժեր և տեխնիկա տեղափոխել Ուկրաինայի հետ սահման։ Conflict Intelligence Team-ի հետազոտողները մարտին գրեցին, որ ռուսական բանակը տեղակայում է հրետանի և տանկեր, մոտոհրաձգային և օդադեսանտային ստորաբաժանումներ։ Ռուսաստանի Վորոնեժի մարզում, որը սահմանակից է Ուկրաինային գարնանը, նույնիսկ Իսկանդեր հրթիրային համակարգեր են նկատել։ Այս տարվա հունվարին Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարեց Ուկրաինայի սահմանակից շրջաններ Վորոնեժի, Բելգորոդի, Բրյանսկի և Սմոլենսկի մարզերում ուսումնավարժությունների անցկացման մասին։ Մոսկվան պնդում է, որ ռազմական ուժերը Ուկրաինայի սահմանից հետ չի քաշի, սակայն որևէ հարձակում Ուկրաինայի դեմ չի ծրագրում։ Ավելի վաղ Սպիտակ տունը հայտարարել էր, որ Պուտինի հետ հեռախոսազրույցում ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը զգուշացրել է ռուսական տնտեսության համար կործանարար հետևանքների մասին Ուկրաինայի դեմ հարձակում սկսելու դեպքում։ Անցած շաբաթ Ժնևում կայացած ռուս-ամերիկյան և Ռուսաստան-ՆԱՏՕ բանակցությունները արդյունքներ չեն տվել։ Մոսկվան էլ հայտարարում է, թե զորքերը հետ չի քաշի։ Ավելին, նախորդին Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել էր Ուկրաինայից սահմանին փետրվարին կայանալիք ռուս-բելարուսական զորավարժությունների մասին։ Как вы знаете, в этой непростой обстановке мы с президентом Российской Федерации еще в декабре прошлого года. Ինչպես գիտեք, այս բարդ իրավիճակում Ռուսաստանի Դաշնության նախագահը եւ ես անցած տարվա դեկտեմբերին պայմանավորվեցինք անցկացնել չնախատեսված համատեղ կոնկրետ գործողություններ Միութենական պետության արևմտյան սահմաններում եւ Բելարուսի հարավային թևում։ Այսօր մենք տեսնում ենք, որ պետք է լուրջ զորավարժություններ անցկացնել արևմտյան եւ հարավային այս տարածաշրջանում բելարուսական պատշգամբում։ Что нам надо в этом регионе западном и южном белорусском. Բելարուսի պաշտպանության նախարարությունը այսօր արդեն հայտնել է, որ երկիրեն ժամանում ռուսական զորքերի ստորաբաժանումները փետրվարի 10-ից 20-ը անցկացվելիք միութենական վճռականություն զորավարժություններին մասնակցելու համար։ Գերմանիայի նորանշանակ արտգործնախարար Աննալենա Բուրբոկը Ռուսաստան կատարած առաջին պաշտոնական այցի շրջանակներում այսօր արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ համատեղ մամուլի ասուլիսին հայտարարել է, թե Ուկրաինայի սահմանների մոտ ավելի քան 100 000 ռուս զինվորական կենտրոնացումը խիստ մտահոգիչ է։ Նրա խոսքով զորքերը կենտրոնացված են առանց որևէ ակնհայտ պատճառի և դժվար է դա չտեսնել որպես սպառնալիք։